երեք քնի չանցնաժողովում Նիկոլ Փաշինյանը բոլորին քննադատեց, նախկին նախագաներին, զինվորականներին, ընդհանրապես բոլորին բացի իրենից։ Այնպիսի տպավորություն է, որ պարտության մեջ մեղավոր են բոլորը, բացի այդ պահին երկիրը ղեկավարած Փաշինյանը։ Այնուամենայնիվ քննադատության մի հսկա չափ բաժին ընկավ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին հրամանատար, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության նախկին գլխավոր ռազմական տեսուչ Մովսես Հակոբյանին։ Գեներալ գնդապետը միանգամից մի քանի մեղքերի մեջ քննադատվեց։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ նա պատերազմի օրերին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի պաշտպանության բունկերում գտնվելու իրավունք չուներ։ Եվ սա գիտեք երբ էր ասում, ի պատասխան այն հարցին, թե ինչու այնտեղ գտնվել Աննա Հակոբյանը։ Բայց սա թերևս անմեղ մի մեղադրանք էր, հետո Նիկոլ Փաշինյանն ասաց, որ իբրև թե Մովսես Հակոբյանը հրահանգ է տված եղել, որպեսզի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի 7-րդ պաշտպանական շրջանից, դա մոտավորապես Մարտակերտի շրջանն է, մեր հերոսադիտողների համար ասեմ, զորքերը էվակուացվեն։ Ի պատասխան այդ մեղադրանքների Մովսես Հակոբյանը զրուցել է լրագրողների հետ եւ ասել է. «Բառացի մեջ բերում եմ գեներալ գնդապետի խոսքը։ Խորհուրդ եմ տալիս կամ այդ մարդը բուժվի հոգեբուժարանում, կամ իմ իրավունքներն ու պարտականությունները կարդա այդ անորմալին, ինչ մեկնաբանեմ»։ Հիվանդ է այդ մարդը, նորից եմ ասում, ես որոշում կայացնելու հրաման տալու իրավունք չունեմ, թող դատախազությունը քրեական գործ առուցի կբացատրեմ»։ Սա Հակոբյանի բավականին կոշտ պատասխաններ Նիկոլ Փաշինյանին։ Փաստորեն գեներալ գնդապետը հասկացնում է, որ նա քնի չանձնաժողով չի գնալու, ու եթե խնդիր կա, թող իր դեմ քրեական գործ առուցեն, կգնա պարզաբանումներ կտա։ Գեներալի այս ինքնավստահ պատասխանին թերևս Անդրանիկ Քոչարյանը չէր սպասում։ Երեկվա քնի չանձնաժողովի նիստից հետո նա լրագրողի հետ զրույցում թեթև հույս է հայտնել, որ Հակոբյանը կգա հանձնաժողով։ Դիտենք մի հատված տեսանյութից։ Արդեն այդքան արագ արձագանքել եւ նշել է, որ ասել է, որ գալիս է քնի չանձնաժողով։ Չէ, այդ մասին չի ասել, բայց ասել է, որ ինքը արդյոք կարող է այդպիսի համաներ տալ, եւ դա անհիմն է համարել այդ մեղադրանքները, եւ նշել է, որ ինքը կպատասխանի հարցերին միայն քրեական գործ հարուցվելու դեպքում։ Պարոն Հակոբյանը, այսպես համապատասխան հայտարարություններ անելու փոխարեն, ասել որոշ անգամ քնի չանձնաժողովը հրապարակային հրավիրում է, որպեսզի գա, ոնց որ վարշապետը եկա, ոնց որ եկել են իր բոլոր ղեկավարները, գա եւ պարզապես ներկայացնի այն ամբողջ ներկայությունը, ինչին ինքը տիրապետում է։ Հիմա տեսեք, ուշադիր հետևելա եւ արձագանքելա այն հատվածին, որը վարշապետը հանրայնացրեց, բայց ինչու՞ որ այդ դրվագների հետ կապված ինքը ասելիք ունի։ Եվ քնի չանձնաժողովը շատ կցանկանա, որպեսզի իրեն լսեր, բայց մենք բոլոր հրավերներ ուղարկել ենք, հիմա այսօր էլ հրապարակային այն պաշտոնյաները, որոնք ասելիք ունեն, դա եւ Վարդան Ոսկանն է, եւ Տիրան Խաչատրյանն է, եւ Մովսես Հակոբյանն է, եւ էլի կլինեն պաշտոնյաները, որոնք անպայման հրավիրվելու են։ Կարծում եմ քնի չանձնաժողով չգալը չի բխում ոչ մեր երկրի շահերից, ոչ էլ տվյալ պաշտոնյաների պաշտոնական ընթացքում համապատասխան տեղեկատվությունը հանձնաժողովի չներկայացնելու շահերից։ Կարծում եմ, որ երեկվա նիստից հետո իրեն հարգող որևէ պաշտոնյա զինվորական կլինի, դա ներկա թե նախկին, քնի չանձնաժողով չի գնա։ Քնի չանձնաժողովը պետք է իրեն պահի դատախազի կարգավիճակում, ոչ թե փաստաբանություն անի սրա կամ նրա համար։ Երեկ մենք քնի չանձնաժողովի նախագահի եւ անդամների մեջ չտեսանք անաչար դատախազների, որոնք պետք է լսային վարչապետից փաստեր, այդ փաստերը համադրեին այլոց հնչեցրած փաստերի հետ եւ գային որոշակի ճշմարտության։ Երեկ այս մարդիկ իրենց պահեցին Փաշինյանի փաստաբանի դերում։ Նրանց խնդիրը ոչ թե պատերազմի հանգամանքների ուսումնասիրությունն է, այլ Նիկոլ Փաշինյանի ճակատից պատերազմի պարտության խարանը մաքրելն է։ Նիկոլ Փաշինյանն էլ օգտվեց այդ իրավիճակից։ Անցած 5 տարիներին Հայաստանի փաստացի վարչապետը հասցրել է ոտքերը մաքրել Հայաստանի պետական բոլոր ինստիտուտների վրա՝ դատական համակարգ, ազգային ժողով, կառավարություն, բանակ, երեկ էլ հերթը քնի չանձնաժողովն էր։ Քնի չանձնաժողովը երեկ փալաս դարձավ Փաշինյանի կեղնոտ ոտքերի տակ։ Միշտ Նիկոլ Փաշինյանը պատմություն է կերծում եւ քնի չանձնաժողովում խեղաթյուրում է
բանակցային գործընթացի պատմությունը Ադրբեջանը դիմել է հերթական սադրանքի 3 հրետանիով եւ ԱԹՍ-ների միջոցով հարվածելով հայկական դիրքերին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի եւ Մարտունու շրջաններում ցավոք սրտի ունենք 4 զո լույսի շնի նրան ճիրիմներին